Շարունակվում է կենտրոնի առավոտը սիրելի հեռուստադիտողներ, հունվարի 23-ին 19:00 Երևանի պետական կամերային թատրոնում տեղի կունենա փորձարարական խորեոգրաֆիկ ներկայացում մեկ գործողությամբ։ Կարպե դիեմ մեջ ուրերը արդեն տաղավարում են, Թամարան կներկայացնի։ Երևանի տարածաշրջանային համար 1 պետական քոլեջի 3-րդ դերասանական բաժնի ուսանող եւ ներկայացման բեմադրող ռեժիսոր Արամ Սահակյան, նույն բաժնի ուսանող Անի Արաքելյան եւ Խաչատուր Աբովյանի անվան համար 1 երկրորդ դպրոցու հիմնական դպրոց համար 1 երկրորդ համար 2 հիմնական դպրոցում 9-րդ դասարանի աշակերտ Ջուլիան Հակոբյան, բարի լույս։ Ամենից ճիշտ է, հա, ինֆորմացիա հետ կապված, այո, մենք դեռ նոր ենք արտացել։ Եթե ճիշտ չէ, նորից սկսենք։ Ոնց է։ Լավ, շնորհակալ ենք, որ մեզ ուրնեք, մենք էլ լավ ենք, իհարկե, որ ձեզ հետ ենք, հիմա առավոտը սկսել, դե պատմեք, տեսնենք էս ինչ է։ Ինչ ներկայացում է, ով է բեմադրել, ու մտահղացումն է, ինչի է բեմադրել և ինչպես է բեմադրվել։ Սկսենք ռեժիսորից։ Շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում ենք ձեր տաղավարում, ներկայացման ռեժիսորը ես եմ, ներկայացումը Կարպե դիեմ, խորեոգրաֆիկ ներկայացումը մեկ գործողությամբ, Պարային։ Ներկայացումը կյանքի մասին է, այսինքն մենք պարոցից ենք տալիս այսօրվա երիտասարդության խնդիրներն ենք բարձրաձայնում ու փորձում ենք մնջախաղային և տարբեր պարային էտյուտներով տեղ հասցնել մեր ասելիքը և պարով և ձայնագրությունների միջոցով, այսինքն ներկայացման ընթացքում կան հարցազրույցներ, որոնք հարցերի կարգով տրվում են դերասաններին, ինչպես նաև ինձ, որովհետև ես և բեմադրում եմ և խաղում եմ, ինչքան որ դժվար է ինձ համար։ Իսկ որն է երիտասարդության պրոբլեմները, ինչ պրոբլեմներից են խոսում։ Օրինակ հասարակության հետ ինչ որ խնդիրներ կամ այն խնդիրները, որոնք մենք տեսնում ենք փողոցում, փորձում ենք հենց բեմում բարձրաձայնել, այն խնդիրները, որոնք մեզ անհանգստացնում են։ Այ որոնք են ձեզ անհանգստացնում։ Օրինակ հենց խոսում ենք գետնին աղջիկը գցելու մասին, մարդկանց ընկած մարդկանց օգնելու մասին, անտարբերության այդ հայացքները ուզում ենք կոտրել բեմում։ Եվ տարբեր այլ դժվարություններ, որոնք որ կատարվել են մեզ այդ կյանքում, ինչպես նաև դրանց մասին ենք խոսում։ Եվ նաև կան հայրենիքի մասին տեսարաններ, որով ուզում ենք ցույց տալ, որ երիտասարդությունը նույնպես գիտակցում է և տխուր է շատ, ինչ-որ տարածքի կորստի համար, որ երիտասարդությունը չի թեքում իր երեսը այդ ամեն ինչի նկատմամբ։ Ահա, իսկ ո՞ւմն էր գաղափարը ներկայացման։ Ահա, և ինչպես հավաքվեց այս թիմը, այս խումբը։ Անին իմ կուրս ընկերն է, սովորում ենք նույն կուրսում 3-րդ դերասանական բաժնում, առաջին աշխատանքը չէ իմ, բայց առաջին աշխատանքն է քոլեջում։ Բեմադրել եմ սովորական ներկայացումներ, սակայն պարային ներկայացումով հանդես գալը իմ առաջին փորձներ եւ իմ առաջին աշխատանքը, ինչպես նաեւ առաջին գործը, որ կանեի իմ կուրս ընկերոջ հետ ու հենց Անիի։ Ջուլիանան մեր քոլեջից չէ, Ջուլիանային ես եմ հրավիրել դպրոցից, բայց սովորել ենք նույն թատրոնում շատ վաղուց ու այդտեղից գիտենք իրար, հրավիրել եմ ներկայացման մեջ, որպեսզի խաղա։ Իսկ որոնք էին դժվարությունները այդ ընթացքում, որոնց առաջ դուք կանգնեցիք, ինչ դժվարություններ եղան և ինչ լուծումներ տվեցինք դրանց։ Սկզբից ժամանակի սողություն, օրինակ, մենք ունեինք հստակ ժամանակ ու զգում ենք, որ չենք հասցնում, որովհետև ներկայացումը հավաքվում էր հենց ամենասկզբից զրոյից ու ներկայացումը հիմնվում էր մեր իմպրովիզ պարերի վրա ու այդ ամբողջից մի ժամանոց ներկայացում հավաքելը ամենաբարդ խնդիրն էր մեր համար։ Պարերը ստեղծվել են մեր համատեղ իմպրովիզների վրա, բայց ասեմ, որ 4-րդ բաժնի պարիուսուցման բաժնում սովորող երկու ուսանողներ օգնել են։ Այո, օգնել են Էլա Զաքարյանն ու Մանե Հակոբյանը։ Շնորհակալ եմ։ Այսինքն ներկայացման մեջ խաղացող դերասանները պարողներ չեն։ Չէ, բայց քանի որ մենք դերասան ենք, մենք պետք է եւ պարենք, եւ երգենք, եւ ահա, դե ամեն դեպքում կատարբերություն պարող դերասանների, հա, պարարվեստի բաժնում սովորող դերասանների միջև զբաղվում էի մոդեռն պարով, ահա, ու հենց այդ առաջարկով ստացամ, որ մոդեռն է պետք։ Շատ լավ է, որ մեր դերասանները հիմա երգում են, պարում են, ամեն ինչ անում են, այո, դե չէ, մեր նման։ Չէ, մեր նման, նստած խոսում ենք, այո, խոսում ենք ամենառավոտ, ամենառավոտ ինչ կարելի է, գնացեք այս մարդկանց բարել նայեք, թե չի մեր խոսել ամեն օր կտեսնեք։ Եվ ինչպես եղավ, որ խաղում են կամերային թատրոնում։ Կամերային թատրոնում խաղալը այսպես ստացվեց, քանի որ մենք ի սկզբանե խաղացել ենք քոլեջում, պրեմիերան եղել է քոլեջում, ապրիլի 11-ին եղել անցած տարի, ինչպես նաև
շնորհակալություն հայտնեմ քոլեջի տնօրենին, Պարուհի Սանդրոսյանին, որովհետև իմ միտքը երբ հանդիպեցի իրեն, ինքը սիրով ընդունեց ու վարպետների հետ մեկտեղ նաև ուսուցչական կազմի հետ դերասանական անում։ Փորձեցին օգնել, որպեսզի իմ ներկայացումը կայանա։ Իսկ կամերային թատրոնում այս արձակուրդներին, հա, ամանորյա այդ ընթացքում, քանի որ ունեի փոփոխություններ, որոնք որ ուզում էի անել ներկայացման մեջ, որոշեցի, որ նոր տեխնիկական փոփոխություններով ավելի ճիշտ կլինի հանդես գալ կամերայինի բեմում, քանի որ մեր ներկայացման ոճը մի փոքր կամերային է, հա։ Այդպես առաջարկեցի կամերային թատրոնին, իսկ կամերային թատրոնի անձնակազմը նորինությունը սիրով ընդունեց հրավերը։ Կեցեն, որ այո, երիտասարդներին աջակցում են։ Իսկ բոլորը ապագա դերասաններ, ռեժիսորներ եք։ Ես դերասան։ Ես նույնպես դերասան։ Այո, այսինքն ճանապարհը շարունակվում է դեպի թատերական ինստիտուտ, հա։ Այո, բոլորին է։ Ոչ, ես այնտեղ տեսնում եմ, որ կա, որ սիրում է, բայց պատրաստ չէ դաշան իրականությանը։ Իսկ դեպի ուր։ Երևի թե ավելի իրավաբան է, իրավաբանություն։ Լրիվ հակառակը։ Այսինքն երեքիդ մեջ չկլինի մարդ, ով որ կամ կունենա ապահոված նորմալ բարեկեցիկ կյանք։ Իրականում այդ լրիվ հակառակ կողմը, դրա հետ ես մի քիչ համաձայն չեմ, որովհետև կա նման խոսույթ, որ իրավաբանությունը ամեն ինչի հիմքն է, այս խոսույթը կա։ Երկրորդը, ասեմ, իրավաբանական ավարտելուց հետո այնպես ստացվում, որ մեկ-մեկ գնում ես դեպի դերասանական։ Դու իհարկե։ Դու իրավաբան ես, Դավիթ։ Այո, իմ առաջին մասնագիտությունը։ Ես չգիտեի, հետաքրքիր է։ Չես, իրավաբան չեմ, առաջին մասնագիտությունը իրավաբանությունն է, բայց ես որպես իրավաբան երբեք ոչ մի անգամ, ոչ մի տեղ հանդես չի եկել։ Այո, եւ հանդես չեմ եկել եւ չեմ աշխատել։ Չես ասել երբեք այն ֆիլմերը, որ համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, ես իմ ինչ կետի, ես իմ ինչ ասել եմ։ Ասել եմ։ Բայց ոչ մեկ լուրջ չի։ Բայց ոչ մեկ լուրջ չի ցույց։ Չեր լսում ոչ մեկից։ Բայց հաջորդները ուրիշ սերիալ մի արդեն։ Ահա։ Լավ, չշեղվենք թեմայից, այսպես բացահայտումներ արեցինք միասին Դավիթի հետ կապված։ Ինչ կասեք, կան ապագայում այլ պլաններ, օրինակ փառատոնային ներկայացումներ, քոլեջում ներկայացումներ, ուրիշ ինչ-որ թատրոններում ներկայացումներ։ Քոլեջում կան ներկայացումներ, որոնց մեջ որ ներգրաված կլինենք ես ու Անին Հուսովեն, որովհետև դեռ երրորդ կուրսում ենք ու ունենք 1 տարի դեռ։ Իսկ այս ներկայացումով ուրիշ տեղեր հանդես գալու կարծում եմ կլինեն շուտով։ Իսկ բեմում երեքով եք։ Այո։ Հետաքրքիր է, ինչքան է տևողությունը։ Մեկ ժամ։ Չէ, կարող է մեզ մոտ։ Չէ, ասեմ, երեքով հավաքվել իրենց համար, մարդիկ գլուխները կախեմ, որ ասեմ, աշխատել են, աշխատանք են ստեղծել, կեցեք, հիանալի է։ Ես 1 տարում այդ ներկայացումը գրեթե ստեղծվել է։ Ինչքան։ 1 տարի։ 1 տարի, այո, 1 տարի է։ Երկար ենք աշխատել։ Իրականում սկզբում չենք եղել 3 հոգով, 5-6 այսպես, բայց քանի որ փոխվեցին տեսարաններ, հանվեցին տեսարաններ, մնացին 3-ով, բայց շատ շնորհակալ ենք մնացածին, որովհետև նրանք նույնպես մեզ հետ աշխատանք են տալ։ Ընթացքում նրանք լավ չեն իրաց, բայց ասել են մենք երեքով կմնանք։ Չէ, ուղղակի հասկացա։ Արամը հանել է ներկայացումից, ռեժիսորը բարկացել ու ասել է վերջ, երեքով ենք մնում։ Եկան ինձ շատ բարդ է աշխատել, ես գիտեմ ոնց են մնացել այս երկուսը։ Քեզ հետ բարդ է աշխատել, եւ որոնք են, ահա, հետաքրքիր է։ Իսկ դա քեզ ասել են, թե դու ես որոշել։ Միշտ ասել են։ Միշտ ասել են։ Ուրեմն այդքան էլ բարդ չի, եթե համարձակվել են ասել, որովհետև իրականում շատ ավելի բարդ է աշխատել նրանց հետ, ում չես էլ համարձակվում ասել, որ բարդ է։ Իսկ ում ասել են, որ ես դուրս գամ։ Որ դուք լքեք թատրոնը։ Որոշել էի, որ Արամը պետք է գնա, Արամը համառորեն մնաց, բոլորը գնացին։ Ես ուզում եմ դրա մի քիչ ավելի մեծ մոդելը կրկնվի մեր հայաստանյան պատմության մեջ, լավացանք առաջ։ Երևի դու շարունակ ես, քանի դեռ ես… Ահա, դու ջուր խմի։ Չեմ գնացել այնտեղ, ուրորտեղից վերադարձ չի լինում։ Ինչ երազանքներ ունենք առհասարակ մենք, մեր երազանքները, ձեր երազանքները հիմնականում արվեստի բնագավառում է, թե ոչ միայն։ Թե ավելի լայն ու մեծ։ Հիմնականում երևի արվեստի հետ կապված, քանի որ… Ինտերպետ հարցը կա ներկայացման մեջ, բարձրաձայն մեծանալու մեր երազանքների, մեր… Թե ոնց ենք մտածում հետո ինչ կլինի մեզ հետ կամ հայրենիքի աշխարհի։ Առհասարակ մենք բոլորս էլ ունենք երազանքներ ու առանց դրա ապրել չենք։ Այսպես լինելով այս մասնագիտության մեջ, ես միշտ նկատում եմ, որ ներկայացումների մեջ բարձրաձայնվում են հարցեր, որոնց մասին մենք գիտենք, հա՞,
vor ca net hântirnere. Eu ies ca artsman, vor nerca ce mă voci mea în. Arhasele care veste voci mea în harta barțra zaine lui Hamare. Ai naiv greget, artisti, regizorii ca arhasele care veste agheti ca mici luțum arăcear că e lumea sine. Ar ce carțeri cu ochi în pocri luțum ne arăcear cu oameni? Ies. Asem vor instituma luțumă naiv ca mer verna grimeci, carpe diem, ai simt când încalir bărnir pahă. Carpe diem, dar de pe că has canalul. Carpe diem. Vor sa pahă, ele vor sa pahă. Vor sa pahă. Vor sa pahă. Ai aprit pahă, vă instituma henset mer parov, mer aprum nerov, mimica nerov, menc porțume în care cercel luțum ner. Ev ne porțume în care cercel herosin, menergațman herosin, of ci întunum. Եվ տեսնում ենք արդյունքը վերջում ներկայացման։ Այսինքն դա տալիս ենք թե դրական եւ թե բացասական կողմերը, թե եթե այսպես անեք, այսպես կլինի, այսպես անեք, այսպես կլինի։ Այո, կարպե դիեմը կյանքը վայելելու հրավեր է ու պետք է մտածենք, որ կարպի օրվա համար կարևոր է վայելել կյանքի ամենալավագույն պահերը ու ապրել ու օգտագործել այդ պահերը, որովհետեւ կարող է հետո ուշ լինել։ Մենք դա ենք ուզում ասել ու ինչու՞ չէ խորհուրդ տալ։ Իսկ այսօրվա երիտասարդությունը, մեր այսօրվա իրականությունը ինքը կարողանում է պահը վայելել, կյանքը կարողանում է վայելել, այդ երջանկության, այդ վարկյանները կարողանում է ինքը որսալ եւ վայելել։ Նայած երիտասարդ երևի։ Կոնկրետ դուք որոնք են ձեր ժամանցի կյանքը վայելելու հաճույք ստանալու լավագույն միջոցներ, ինչ է ինչ անում, օրինակ 16, չէ՞ կարծում 17 16-17 տարեկան երիտասարդ պատանիներ, երիտասարդներ, ովքեր այժմ այսպես արվեստի բուրն գործունեություն են ծավալում։ Դա օրինակ իմ կերպարը, այն կերպարն է, որ ավելի շատ եմ մնացածից գնահատում, այսինքն ես ցույց եմ տալիս այն երիտասարդությանը, որ ավելի շատ է բռնում պահը, ապրում պահով։ Օրինակ Արամի կերպարը ավելի շատ դեպի կործանում գնացողն է, որ մի փոքր խնդիրը սարքում է մեծ խնդիր, կամ իրոք ունենմա խնդիր, որի տակից, այսպես ասած, չի կարողանում դուրս գալ։ Խնդիրներ է ստեղծում իրոք։ Արհեստական նաև խնդիրներ է ստեղծում։ Բոլորով հավաքվում ենք մի գաղափարի շուրջ, թե ինչ պահ կամ կլիներ ձեր կյանքում, որ կուզեիք օգտագործել, չեք օգտագործել, այդպիսի պահ, եւ մենք բոլորս պատասխանում ենք։ Ես օրինակ պատասխանում եմ, որ կուզենայի հայրիկիս հետ ավելի շատ ժամանակ անցկացնեի ու լինեի իր կողքին։ Մնացածը օրինակ Ջուլիանան ապիկի հետ ավելի շատ ժամանակ անցկացներ գյուղում։ Իսկ լավ, ձեր կարծիքով ո՞րն է այս բոլոր խնդիրների ամենահիմքը։ Ամենամեծ պատճառը բոլոր խնդիրների ո՞րն է։ Տենախ կյանքը չի կարող լինել առանց խնդիրների։ Ինձ թվում է բոլորիս համար այդ անիմաստ կլինի, չեմ կարող կոնկրետ ասել, որն է բուն հարցը։ Երևի է, որ մենք ցանկանում ենք ապրել։ Համաձայն եմ, այո, բայց նաև կարծում եմ, որ Դավիթ, բոլոր մեր խնդիրների, բոլոր սերունդների մեջ խնդիրը սիրո պակասն է։ Այո։ Յուրաքանչյուր խնդիր պակասն է, եթե այսպես հետը գնում, յուրաքանչյուր խնդիր առաջանում է սիրո պակասից։ Լույսի պակասը։ Երբ որ քիչ ես սիրում հայրենիքդ, այո, աղբը գցում ես։ Երբ որ հայրիկը մի փոքր ուրիշ իշ աշխատանքն է ավելի շատ գնահատում այդ պայքան երեխային, էլի սիրո պակասն է։ Ամեն ինչ գրեթե գալիս է սիրո պակասից։ Կա այդ սերը, սերը վարակելու լույսը ներկայացման մեջ։ Իհարկե, եւ սերը, եւ ազատությունը։ Այն սերը, որը ստեղծում է ազատություն։ Հենց ու սերը ամեն ինչի նկատմամբ, ինքներս մեր նկատմամբ, հայրենիքի, մարդկանց, ամեն ինչի։ Հա, բայց հետաքրքիր թեմա եմ բացում, գիտեք, իրականում ազատությունը եւ բնականաբար շատ հրաշալի բան է, բայց նաեւ ազատությունը շատ վտանգավոր բան է, որովհետեւ եթե դու այդ ազատությունը ճիշտ չես օգտագործում, մենք բոլորս գիտենք, թե առհասարակ ինչ ենք հանգում։ Ինչ է առհասարակ ձեզ համար ազատությունը, որովհետեւ այսօր երիտասարդներին, երբ որ ասում ես ազատություն, դա ըստ երևույթի չի կարելինների բացառումն է, մարդիկ այդպես են հասկանում, բայց իրականում ազատությունը լրիվ ուրիշ բանի մասին է։ Մենք ներկայացման մեջ ունենք այդ հարցը ու լրիվ տարբեր պատասխանել ենք։ Ու օրինակ ես ասում եմ, որ իմ համար ազատությունը մեր մտքի, մեր հոգու, մարմնի անսահման շարժումն է։ Ինձ համար։ Ինձ համար ազատությունը, ես օրինակ ազատությունը տեսնում եմ բեմում, որովհետև իմ մտքերը, թե իմ ստեղծագործությունները, օրինակ երբ ես որոշում եմ ինչ-որ ներկայացում բեմադրել, կարծում եմ ես ազատ կարող եմ բեմում լինեմ ու միտքս հասցնեմ հանդիսատեսին։ Ազատությունը քեզ համար արվեստի մեջ է, հա՞։ Միտքը արվեստի տեսքով ներկայացնելն է։ Այո։ Իսկ ձեր
Իսկ ես, քանի որ գնահատող կերպար եմ, շատ ավելի ազատ եմ ինձ զգում, ու ճիշտ է, հիմա երիտասարդության մեջ ազատ ասվածը այնա, որ կարաստրվես ինչ-որ սխալ հաճույքներ և այլն, բայց իրականում, եթե դու ճիշտ գիտակցես, գնաս քո երազանքների, քո նպատակների հետևից, դու քեզ արդեն ազատ կզգաս, կհասկանաս, որ այդքան էլ շատ չեն արգելքները։ Շարունակելով ձեր կրթությունը Թատերական ինստիտուտում, չգիտեմ, վաղուց չեմ նկատել, դա պահպանված է ինստիտուտում թե չէ, բայց մեր տարիներին շատ մեծ տառերով, երբ որ մտնում էր ինստիտուտ, դիմացդ գրված էր, որ քո ազատությունը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է դիմացինի ազատությունը։ Եվ ես հիշում եմ, պարոն Մազմանյանը այսպես մուտքի մոտ, երբ որ մտնում էր ինստիտուտ, հասկանում էր, որ այո, քո ազատությունը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է դիմացինի ազատությունը, գուցե հենց այդպես բառացի հենց այդպես չէր, բայց միտքը այդպիսին էր, և դրա մեջ կարծում եմ համաձայնեք, որ ճշմարտություն կա, որովհետև իմ ազատությունը չպետք է, կարծում եմ, խանգարի մյուսներին, ուրիշներին։ Հետաքրքիր, այսպես նախագիծ եք մտածել, ես ձեզ մաղթում եմ հաջողություն և նորանոր ստեղծագործական բուրըն գործունեություն և նաև մաղթում եմ ձեզ լիքը աջակից ընկերներ, լիքը աջակից և գաղափարակից մարդիկ և հուսամ, որ սա կլինի շարունակական և կունենաք էլի լիքը ներկայացումներ հետաքրքիր տարբեր ու կարևոր հարցերի։ Այո, շնորհակալ եք, որ մեր հյուրն էիք, ձեզ հաջողություն ենք մաղթում։ Իդեպ մեր հյուրերը են տեսակն են, երիտասարդության են տեսակն են, որ դու անդհատ ուզում ես տեսնել, շփվել և անդհատ ուզում ես իրենց հարցեր տալ, իրենց պատասխանները լսել, որովհետև իրականում բավականին հետաքրքիր են մտածում։ Այո, հետաքրքիր են մտածում և նաև կիրթ են։ Այո, ի տարբերություն շատ մեր հասակակից մարդկանց, այո, աչքերից մեջ ես նայում ասելով անկիրթ մարդկանց, լավ, այդ հարցի մենք կպարզենք, երաժշտություններ եթերում, եթե Դավիթը ողջ մնա, կշարունակեք, եթե չէ ես մենակ, կշարունակեմ։ Լավ, լավ, լավ։